Սա բոլոր պայմանական են, Կարեն Կարապետյան ինտելեկտի մարդը և օգտատար գործեանում Երևան քաղաքին։ Նախ, մեր քաղաքը մաքրվեց, ձերբազատվեց փողոցային անկանոն առևտրից, որոշ չափով մարդիկ իհարկե անգործ մնացին և այդ խնդիրը դեռ լուծման կարիք ունի։ Հիմնականում տեղավորվել են, բայց որոշ չափով դեռ ունեն աջակցության կարիք։ Իսկ ամենակարևորը քաղաքային տրանսպորտի հարցում շատ սխալ քաղաքականությունը վարվում, շատ արմատապես սխալ։ Ամբողջ տնտեսագիտական միտքը մեր երկրի ասում է դիվերսիֆիկացիայի մասին։ Վարչապետի հետ վերջերցին խոսել, այդ նույնը շեշտել ենք։ Տրանսպորտում դիվերսիֆիկացիան նշանակում է էլեկտրոտրանսպորտի զարգացում, իսկ այդ ուղղությամբ հակառակ քաղաքականությունը տալու։ Էլեկտրոտրանսպորտը դեպի ոչնչացում է գնում, հոգևարքի մեջ է։ Եվ բոլոր ծրագրերում, այդ թվում հանրային խորհրդի հետ քննարկումը, բոլորը նշում են և շեշտում են միջին և փոքր տարողունակությամբ ավտոբուսներով համալրել։ Մենք միջին մարդ չենք, մենք լիարժեք մարդ ենք, և այդ միջին այս տեսակ ավտոբուսը արժանավայել չի մեզ համար, որ սրանով երթերեք են։ Պետք է լինեն լիարժեք ավտոբուսներ և ավելի կարևորը տրոլեյբուսներ և մետրոյի զարգացում։ Այդ երկու ուղղությամբ ոչինչ չի արվել, և ոչ միայն ոչինչ չի արվել, այլ ոչնչացման ճանապարհ տալ։ Մեր շենքերը, մեր տեղը, մենք փոփոխություն, նորություն չենք տենում։ Այս մարդը 15 տարի տունը սելավ կաթալով, վերին վերջապես կռիշը սարքի, հիմա լուշ չունի տունը։ Քաղաքապետի ձեկել են, համայնատիրության հետ ստուգել են, ենի ասմա դու սարքի, ենի ասմա դու սարքի։ Տուպիկ մնացել է, թոշակառու է միայն։ Էլ ինչ ասեմ, քաղաքապետը որպես քաղաքապետ մեզ ոչ մի բան չի արել։ Գնացել ենք հիմա, քաղաքապետ չեն գնացել, պետարան չեն գնացել։ Նույնն է, նույնն է։ Եթե մեզ ստիպում են, ասում են բերեք գույքը հարկ վճարենք, սպասարկման վարձի ինչի համար ենք վճարում։ Համայնատիրությունը փող ա ուզում, չէ՞ մեզան, տան քառակուսի համար, մեկի աղբի համար, գույքը հարկն են, ընդեղ ա փող ուզում է, համուծ է եկել է, ենի ասմա դունդ է պտի չմուծես, ենի ասմա դունդ է պտի չմուծես, ուր գնանք, թոշակառուին տալիս են 25,000 թոշակ, այդքան հեռախոսը չես խոսում, ամիսը 1,100 դրամ, գույքը հարկ, սպասարկման վարդ, ես կոմենքով, էլ ինչ ա մնում տակ ուտես։ Քաղաքի խնդիրները, որոնց լուծումը բոլոր ակնկալում է, հնդկությունները հնարավոր չի տալ, հնարավորվան հնացքում։ Որձե արում լուծել այնպիսի խնդիրներ, որոնք ոչ առաջնային նշանակություն ունեն։ Օրինակ։ Օրինակ, քաղաքին առևտրի, փողոցային առևտրի խնդիրը կարելի է նշել։ Այսինքն դա իհարկե կարևոր է պրոբլեմը, բայց դա պետք է համակարգային լուծում ստանա։ Ոչ է որ հիմա ցավոք սրտի չեք տեսնում։ Իսկ կարծում որ քաղաքը, քաղաքապետարանը կարող է փողոցային առևտրի արգելման հետ միասին իրականացնել սոցիալական աշխատանքային ծրագրեր, ինչպես որ շատ քաղաքներում իրականացվում։ Այսինքն հասարակական նշանակություն ունեցող աշխատանքների կատարման համար ստեղծում է աշխատատեղեր, քաղաքի բյուջեով իրականացում են այդ աշխատանքները, որոնցում կարող են ներգրավել կարճ ժամանակով մարդիկ, որոնք աշխատանք չունեն։ Կամ տրանսպորտի խնդիրը, որը վերջին 10-15 գնարկման խնդիր է, գնարկման հարցի անդադ, բայց էլի չի լուծվում։ Չի կարա լինի, որովհետև գիտեք ինչ, Կարեն Կարապետյանը կլինի, թե Պողոս Պետրոսյանը կլինի, դա մարդուց շատ քիչ բան ա կապված։ Սա համակարգային սխալ գոյություն ունի, ոչ միայն Երևանում, այլ ընդհանրապես երկրի, եթե չասենք աշխարհի կառավարման։ Համապետը դա ինչ-որ դեկորատիվ, ինչ-որ բան էր, սենց մի փոքր ասենք մի տեղ մի հատ փայտ տնի, որ չփլվի, մի տեղ եսի մինչ այսպիսի բան էր կարա անի, և ավել չէ, ես չեմ ուզում թերագնահատել Կարեն Կարապետյանի, ասենք, կարողությունները, հա, մեծ հունարի պեր մարդա ենթադրեն, չնայած չեմ ճանաչում, բայց բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ համակարգը թելադրում է, որ այսպիսի վարվելակերպ, վաղը էլի ով ուզի շենք կառուցելու, ով ուզի չգիտեմ փորելու է,
որտեղ ուզի, ով ինչ ուզի, էլի անելու է, որտեղ համակարգն է, քրեացին համակարգն է, կոռումպած կաշառակերություն ծնող եւ այլն դրանից բխող բոլոր հետեւանքները։ Գեղեցկությունը, պատերի զարդարումը, հասկացանք, մարդկանց աշխատանք տա։ Ինչ էր դա, սեփականը շնորհեցին ու նվիրեցին, իրանց նստել են, այն մեջ եղածը վաճառեցին ու ապրում են։ Էս եղավ կյանք։ Սենց չի կարելի, սենց ոնց կարելի ժողովուրդ ապրել, տուգանքով, բուջեի լցելով, սենց ոնց կլինի։